Սյաննանչկա, եկել էր ինձ մոտ, առանց ասելու դուս է եկել, շատ լարված վիճակում, հիմա ես անհանգստանում եմ նրա համար, այո, կին, որ իր կյանքի լավագույն 5 տարին կորցրել է, հանուն մեկի, ով իրեն չի սիրում, մայր, որ մի ամիս էլ չկա երեխայ է կորցրել, հիմա էր կորցնում ամուսնում. Ոչինչ, ոչինչ, կգա, ձյանան տուն կգա, ուղակի ես ենավելամում ճարաչում կանդում։ Ես զարմանում եմ, ոնց կարող ես դու հանգիստ նստել ու խոսել։ Հանգիստ եմ, որովհետև գիտեմ ձյանը, են գիտեմ, որ ես հերթական ներկայացում Որովհետև ես ամեն ինչ արել է, որ դուք իրա խեղճ չաք, իսկ ես ինձ մեղավոր զգամ, իրա եզասիրությունը թույլ չի տա, որ ինքը ինքնասպան լինի։ Չափերը ճանաչի, աղջիկս հրեշ չի։ Ուղղակի չես ճանաչում աղջկան։ Չէ, լավ է ճանաչում ես, բա ու իշեր պաշտպաներ, իրան պիտի պաշտպանես։ Ինչքան է մեղադրեք, ես բաժանվելու եմ ձյաննայից, որովհետև մինչև ես դուրս չեմ շպրտել դենից, մենակ քո հանդեպ ունեցած արգանքն է։ Գևորգ, հայրդ կամաչեր քո փոխարեն, եթե հիմա լսել քեզ։ Իսկ դու չես ամաչում աղջկան փոխարեն։ Ես արդեն զզվում եմ ես խոսածունից։ Գևորգ, հա Լուսի, ինչ, ոնց, ձյաննան։ Հոսա լուսի, ես հենց հիմա հիվանդանոց եմ գալիս։ Ինչ եղել հայք։ Ինչ եղել ձյանը։ Դա քեզ չի վերաբերվում։ Ձյանայի հետ է կապված։ Հա։ Ինչ որ լուրջ բան է եղել։ Տիկին Սոֆի, թող սրանից հետո ձյաննայի հետ կապված ոչ մի բան ձեզ այլևս չանհանգստացնի։ Հայք, ինչու ես այդպես խոսում, մենք թշնամիներ չենք, բացի այդ էլ… Ես գիտի, ես քեզ զգուշացնում էի, Գևորգ, եթե ձյաննայի հետ մի բան լինի ես… Հայք, սպասիր, ո՞ւր ես գնում, հայք… Գևորգ, ինչու ես կանել, Գևորգ, գնա Հայկի հետևից, իմացիր ինչ եղել այդ աղջկան, ինչքան հասկացա հիվանդանոցում է, Գևորգ, դու քեզ սխալ ես պահում… Հիմա ինչ ես ասում… Նեղացել ես։ Ես չեմ նեղանում քեզանից, ես անհանգստանում եմ քեզ համար։ Ես մայր եմ, իսկ մայրերը իրանց երեխաներիդ չեն նեղանում։ Ու անկախ ամեն ինչից ես քո կողքին եմ, չէ։ Դու միշտ իմ կողքին ես։ Ու աշխարհի ամենալավ մաման ես։ Ես բացի քեզնից ուրիշ ոչ մեկի չունեմ։ Դու գիտես, չէ՞, որ քո համար եմ ապրում։ Ինչ եմ ուզում, որ մտածես, որ ինչ-որ որոշում եմ կայացնում առանց քո մասին մտածելու։ Լավ կլինի առաջին հերթին դու քո մասին մտածես։ Մեզ եթե զգամ, որ դու գոնե մի քիչ սկսել ես քո մասին մտածել, ես ինձ ավելի լավ կզգամ։ Այդ աղջիկը ինչ երել է եկել ստեղ։ Ասում էր, որ գնամ երկրից։ Ձյանը մտածում է, որ ես ու Գևը միասին ենք։ Ինքը մտածում է, որ ես ուզում եմ վրեժ լուծել։ Այդ աղջիկը երբեք քեզ հանգիստ չի թողնելու, Արևիկ։ Մամ, գիտես, Գևը որոշել է բաժանվել։
Գևա առաջին անգամ չի, որ նման որոշում է կայացնում։ Համան, բայց ես անգամ լուրջ է որոշել։ Հիմա եմ հասկանում, թե ինչ ես որոշել ընդունել Տիգրանի առաջարկը։ Ես ուզում եմ, որ Գևը հեռում ունա ինձնից։ Արև, իսկ ես բախենում եմ, որ դու չդիմանաս ու նորից։ Չէ, չեմ, ես կդիմանամ, եթե Գևը ուզում ա բաժանվել, թող բաժանվի, բայց ոչ իմ պատճառով։ Ես չեմ ուզում, որ իրանց ընտանիքը իմ պատճառով քանդվի։ Եթե ինքդ քայլին պիտի գնա, թող իր համար գնա, թող իր որոշումը լինի, ես չեմ ուզում պատճառ լինի։ Ես էլ չեմ ուզում, որ դրա պատճառով քո կյանքը խորտակես։ Արև, քանի անգամ ասել եմ ու էլի կրկնում եմ, հարի գնանք ես երկրից, գոնե ժամանակա, որ մի քանի ամսով ուղակի անհետանանք, հետո երբ ամեն ինչ կխաղաղվի, նորից հետ կգանք։ Խնդրում եմ, մտածի այդ մասին։ Բժիշկն ասեց, կարող ենք մտնել մի 5 րոպեով, բայց այն էլ մեկ-մեկ։ Իսկ ո՞նց է վիճակը։ Դե կյանքին էլ ոտանք չի սպառնում, բայց շատ անհանգիստ վիճակ է։ Մենք հիմա պիտի ամեն ինչ անենք, որ աղջիկաս փորձենք հանել այդ վիճակից։ Դիանան փորձել է ինքնասպանություն գործել, հիմա պիտի օգնենք նրան մենք։ Լավ, ես մտնեմ իր մոտ։ Ասեցին, կյանքին ոտանք չի սպառնում, կարող ես գնալ։ Հայք, պետք չէր այդպես խոսել Գևորգի հետ։ Արժանի է։ Հիմա ես էլ եմ զոհք է, ես էլ եմ վատ ու թշվար տեսիր ինձ։ Վերջացրու։ Քո համար ավելի լավ կլիներ, որ ես մեռած լինեի։ Վերջացրու։ Ու դու հիմա կլինեիր ազատ։ Վերջացրու։ Ես զոհ ինձ բրկեցի։ Ես անելու եմ են, ինչ որոշել եմ, ես չեմ ուզում ապրել։ Ինչ էլ ուզում եղած լիներ, չպիտի տենց բանանեիր, կավչունի ում համար, առավելի վս իմ։ Ինչ անեմ, որ մորանաս ինձ, մենամի երկրից, չէ ասակ անեմ, մենակ մորանաս ինձ, հասկանաս, որ առանց ինձ երկարաս երկենիք լինես։ Ինչ անեմ։ Մենա ինձ հետ։ Դենց ավելի վատ կրի։ Ոչ դու ես ինձ սիրում, ոչ էլ ես քեզ։ Մեն ինչ որ դու զգում ես այդ սեր չի, դու ուղղակի ուզում ես չպարտվես, կամ այն գնով ուզում ես հաղթած դուրս եկած լինես, բայց այդ սեր չի։
Ասեմ ինչ ունես կեր։ Հետ բերեմ տարիները, իմ կործրած երեխային ինձ, այդ ժամանակ ես հանգիստ կապրեմ։ Կարող ես կեր։ Դու իմ դժբախտությանն ես կեր։ Ես ինձ մարդ չեմ զգում։ Եթե չարացած եմ կյանքի նկատմամբ, պետք դու ես մեղավոր։ Որովհետև երբեք չես գնահատել ոչ ինձ, ոչ իմ սերը։ Եթե ես ատում եմ արևին, դու ես մեղավոր, որովհետև երբեք չկարողացար նրան մոռանալ։ Ես չեմ կարող քեզ տեսնել արևի կողքին, եւ չեմ կարող ավելի լավա ես մեռնեմ, քան քեզ տեսնեմ արևի կողքին։ Կամ ինքը պիտի մեռնի, կամ ես, այդ դեպքում նոր ես հանգիստ կապրեմ։ Հա, գժվել եմ, գժվել եմ, հա, հիվանդ եմ, առանց քեզ հիվանդ եմ, ինչ։ Գոնե հիմա մի բան ասա, գոնե հիմա ասա, որ նորից ինձ հնարավորություն կտաս, որ կողքիդ լինեմ։ Գնա, գնա, եւ չեմ ուզում ոչ տեսնեմ, ոչ լսեմ քեզ, հենց հիմա գնա։ Գնա, հենց հիմա գնա, գնա արևի տասա, որ ինքը հաղթել է։ Գնա արևի տասա, որ հիմա ես ու ինքը իրար նման ենք, որ ինքը հաղթել է, որ ես իմ վրա ձեռք եմ բարձրացրել։ Գնա, եւ չես քնում։ Չեմ ուշում։ Մամա, ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Ասա։ Ուզում եմ քեզ ասեմ, ավելի ճիշտ ուզում եմ քեզ խոստանամ, որ էլ երբեք ոչ ոք իմ պատճառով ես դուրը չի բացի ու քեզ։ Չեմ ուզում, որ իմ պատճառով ամաչես, մամ։ Դու հետ կգաս, Կև։ Ես քեզ լավ եմ ճանաչում, ինձ հիմա մենակ չես թողնի։ Ալո։ Լավը բարեհաճեցիր պատասխանել։ Ես հիվանդանոցում եմ ու… 10,000 Ինչ? Գիտես քանի անգամ եմ զանգել։ Դու չես լսում, ասում եմ հիվանդանոցում եմ, պարկած եմ, նոր հեռախոսս ինձ հասել։ Չի հետաքրքրում, 4,000-ը դարձել է 10,000, ուզում եմ իմանաս ամեն օրվա հետ գինը բարձրանում է, իսկ նկարները փազլ սարքած հերթով մարդուտ եմ ուղարկելու, որովհետև զգում եմ, որ խաբում ես ինձ։ Դե հիմա ուրեմն դու ինձ լսի, ես քեզ ոչինչ չեմ տալու, ոչ մի դրամ, ինչ ուզում ես արա, իմ համար արդեն մեկա։ Հաստատ։ Հա։ Լավ, ոնց կասես։ Լսի, ով ես դու։ Ես գիտեմ, որ խնդիրը մենակ փողը չի, ես քեզ ինչ եմ արել, ինչ ես ուզում ինձ-մից։ Լավ, մտածի, ուղեղը թարմացրու, հիշողությունը թարմացրու։ Ես պիտի վստահ լինեմ, որ գումար տալուց հետո ինձ հանգիստ ես թողնելու։ Այդ արդեն քեզանից է կախված, եթե քեզ լավ պահես… Լավ կլինի այդ փողը, կլինի։ Ապրես, այ որ ուզում ես խելոք անում ես, դե լավ կյանքը սպասի զանգերիս։ Thank you.
Ես ամեն ինչ կանեմ, որ Դիանան խելքը գլուխը հավաքի ու փորձի հասկանալ։ Շատ շնորհակալ կլինեմ։ Դու սպանեցիր Դիանային, փչացրեցիր աղջկաս կյանքը։ Ես իմ մեղքը ընդունում, բայց Դիանան իմ կյանքը փչացրել ու շարունակում եմ փչացնել։ Ուտե կարնակ իրեն բացատրեք, որ մեզ երից հեռու ավելի լավ կլինի։ Ես շատ շնորհակալ կլինեմ։ Բնականաբար, որովհետև քո խաղացած ներկայությունը կարաս դիմենակ սրտից թույլ մարդկանց մոտ, ոչ թե ինձ։ Ինձ փողը պետք։ Ես ինչ կապ ունեմ քո ցանկության հետ։ Ես չեմ կարող հիվանդանոցից դուրս գալ, այդ փողն ինձ այսօր է պետք։ Ես փող չունեմ։ Ես քեզնից փող չեմ ուզում։ Ես ուզում եմ, որ դու գնաս օֆիս, $10,000 ելք անես ու բերես ինձ։ Դու գժվել ես։ Լուսի, չէ, դու իսկական հիվանդ ես։ Լսի, ինձ սպառնում են։ Ես քեզ չեմ հավատում, ես քո ոչ մի խոսքին այսինքն չեմ հավատում։ Ես արդեն մտածում եմ, որ դու ուզում ես դեղատունը փակենք, դրա համար ես դեզ բաներ անում։ Առանցել մենք պրոբլեմներ ունենք արդեն։ Եթե ես այդ գումարը չտամ, իմ ու Դավիթի նկարները կհայտնվեն Գևորգի մոտ, հասկանում ես ինչ եմ ասում։ Դրա մասին շուտ պիտի մտածեիր, ես քեզ վաղուց ասում էի։ Լսի, այդ օֆիսը նաև իմն է, ու ես ուզում եմ այն փողը, որը ինձ է պատկանում։ Եթե չես մոռացել, Դիանա, քեզ ոչինչ այդտեղից չի պատկանում, որովհետև այդ ամեն ինչը ուրիշ մարդու անունով է, ու դու լավ գիտես թե ում։ Լավ, եթե դու չբերես այդ փողը, ապա շատ բաներ կիմանաք ու մասին։ Ունակ ես երբեք չի ների, որ ամուսնացած տղամարդու հետ ես հանդիպում։ Կներ ես քույրիկս, ինձ ուրիշ տարբերակ չես թողել։ Զզվելի ես Ձյանը։ Գոյության պայքարը, ինչ արած։ Ես ափսոսում եմ, որ քեզ օգնել եմ, շատ եմ ափսոսում։ Ես նրա համար չեմ բերել, որ սպառնացիր։ Բան չի, ես պետք է։ Խղճում եմ քեզ, Ձյաննա, շատ եմ խղճում։ Թե վախենում ես, որ եթե պապան իմանա… Ձյաննա, այսպես թե այնպես մի օր ես ինքս պիտի պապային ասեմ, ու ես վստահ եմ, որ իմ հայրը ինձ կհասկանա։ Այ ուրիշ հարցը, որ վաղը մյուսօր քո մասին իմանա, թե ինչ պատմությունների մեջ ես ընկել, որ իմանա քո ու Դավիթի հարաբերությունների մասին, որ իմանա, որ հղիր, բայց Գևորգի երեխան չէր, այդ ժամանակ ամեն ինչ չէր երեսը դուրս գալու։ Ես վերջին գումարն էր, որ կարսեիվ, չած, հաշվենք, որ ես քո բաժնի մասներ ես քեզ տվեցի ու վերջացրեցի, որովհետև ես վստահ եմ, որ մենք այլևս չենք աշխատի միասին։ Ի՞նչ, նա հետ արի, այդ ի՞նչ ա նշանակում, հետ արի քո հետ է, հիմարին է, քեզ թվում ա տենց հեշտ արում եմ իմ աշխատացել։ Thank you.
Գևորգ, խնդրում եմ, քեզ հանգիստ կպահես։ Դերս խաղամ էլի։ Գևորգ, բայց այս անգամ… Մամ, խնդրում եմ, Էրիկա, այս անգամ հաստատ ձյանային խաղերին կուլ չեմ գնալու, քեզ էլ եմ խնդրում, Էրիկա մի բանը կրկնես։ Ես արդեն չեմ նմանում այստեղ։ Ձյանա, հիմա հայրդ կգա, ունեն կգնենք։ Ես տուն եմ գնում ա։ Հիմա կգնենք մեր մոտ, հետո ինքդ կորոշես, բայց լավ կլինի… Ես գնում եմ իմ տուն։ Բարի լույս, Ձյանա։ Բարի։ Եթե պատրաստ ես, կարող ենք դուրս գալ։ Ես ձեզ հետ չեմ գալ։ Չէ, հասկացա։ Ձյաննա, տուն ենք գնում, ամառանոց, ընդեղ շատ լավ կլինի, կհանգստանաս։ Պապ, ես ու Գևորգը դեռ չենք բաժանել, ես դեռ նրա կինն եմ, ու ճիշտ կլինի, որ ես գնամ մեր տուն, այնտեղ ինձ ավելի հանգիստ կզգամ։ Իսկ գաղափարը Ձյաննա ինձ ընդհանրապես դուր չի գալիս։ Իսկ ես համաձայն եմ Ձյաննայի հետ, ճիշտ կլինի, որ դու գաս մեզ հետ տուն։ Գևորգը մեզ կտանի, դուք միան հանգստացեք, հետո Ձյաննա կորոշի, թե ինչպես վարվել, հիմա պետք չէ կտրուկ քայլերի գնել, ժամանակ է պետք, այնպես որ կարծում եմ ճիշտ կլինի, որ Ձյաննան գա մեզ հետ տուն։ Իսկ դուք Գևորգից հարցրել եք, ինքը ուզում ա դա, թե ոչ։ Կարծեմ, այդ գաղափարը նրան էլ դուր չի գա։ Ես ձեզ մեքենայի մեջ կսպասեմ։ Մաման, ասես, որ դուրս կամ։ Ինչ է եղել։ Պապան ուզեք հազում էր, մաման բժիշկ կանչեց, ասեց ես դուրսը սպասեմ։ Ինչ։ Գևորգը ուր գնաց։ Աշխատանքի, խնդրել էր դուրս էր եկել, հիմա պետք է վերադառնար նորից։ Գոնե հիմա կարող էր կողքից մնալ։ Չէ, ինչպես միշտ աշխատանքն ամենակարևորն է։ Ձյաննա, լավ կլինի գնաս քո սենյակը, կպարկես մի փոքր էլ կհանգստանաս։ Մայրը ճիշտ է ասում, բժիշկն էլ ասեց, որ քեզ պետք է շատ հանգստանալ և քնել։ Ես ոչ մի տեղ չեմ գնա, ես կմնամ այստեղ ու կսպասեմ Գևորգին, մենք պիտի խոսենք։ Ձյաննա, Գևորգը ուշ կգա, գնա քո սենյակ, կհանգստանաս, եվ որ կգա այն ժամանակ էլ կխոսեք, գնա Ձյաննա ջան, գնա։ Սխալ էր Ձյաննային այստեղ բերելը, իզոր են ձեզ լսեցինք։ Չէ, ճիշտ էր այստեղ գալը, իսկ մենք պետք է ավելի սթափ ու խելացի մտածենք, պետք է ամեն ինչ անենք, որ երեխաները հաշտվեն, նրանք չեն գիտակցում, թե ինչ են անում։ Սոֆի, դու լավ գիտես, որ նման բան չի կարող լինել, ընտանիք հասկացության մասին ընդհանրապես խոսք չի կարող լինել, նրանք վաղուց ամուսիններ չեն, ավելին, նրանք արդեն թշնամիներ են։ Այդպես մի ես։ Եթե այսպես շարունակվի, մենք Ձյաննային կտանենք այստեղից,
Մենք չենք կարող նայել ու տեսնել, թե ինչպես այմ աղջիկը քայքայում առողջություն ինչ որ մի անարժան մեկի համար։ Ես էի սպասում տղաս։ Ինչ է եղել։ Ուզում եմ խոսել։ Ինչի մասին։ Դիանայի։ Ոչ միայն։ Դիանայի քո մասին, ձեր ընտանիքի։ Ոնտի տեղս գալես, որ ասում ես ընտանիքի։ Երևի արդեն մենակ դու ես տենց մտածում։ Կամ հույս ունես, որ ինչ-որ բան կողվի։ Դու մոռացել ես ում աղջիկն է Դիանան։ Չէ, պապա, ինքնուրույն աղջիկն է, Հայկի աղջիկն է։ Ես գիտեմ, որ Հայկը պապային շատ ահգնել։ Ու հնարավոր է, ինչ որ մենք ունենք, Հայկի շնորհիվ։ Բայց այդ չի նշանակում, որ ես պիտի դժբախտանամ, պիտի փչացնեմ իմ կյանքն է Դիանայի կյանքն է։ Լավ, իսկ ինչ ես ուզում անել։ Ուզում եմ բաժան։ Ինչիք ես ծմահեկը չի ասկանում, որ իմ ու Դիանայի բաժանվելը ճիշտ է։ Ինքնեք էդի ուղակի ինքը պատասխանատությունը վերցրել իր վրա ու պիտի արդարացնի։ Ես ասկանում եմ այդ։ Ես ասկանում եմ քեզ, Գևորգ։ Ես տեսնում եմ, թե ինչ փորձությունների միջով ես անցնում Դիանայի կողքին լինելով։ Ես գիտեմ Դիանայի յուրաքանչյուր քայլը։ Ու տեսնում եմ, որ դու երջանիկ չես նրա կողքի։ Բայց հասկացիր, բաժանվելով դու հարց չես լուծի։ Արևիկին արդեն կորցրել ես, իսկ Դիանան միշտ
միշտ քո կողքին է եղել։ Ուցե փորձես նրան էլի մի փոքր հնարավորություն տաս, մի փոքր շանս տուր նրան, ուցե կարողանա քեզ երջանիկ դարձնել։ Եթե նա ինչ եմ սիրում, մամ, ուեն որ ես արևին կործրել եմ, էդ իրա մեղքն է։ Ամեն անգամ, երբ որ ես փորձում եմ արևիկին հետ բերել, ինքը մի հիմարություն անում էր ու ամեն ինչ փչացնում էր։ Ու գիտես, ծիծաղելու ենք, ինչ չի սիրում։ Ուղղակի իր համար ինչ որ պայքար այս, որ ուզում է կրվով կողքը պահածրել, մի ուզում է հաղթազուրս գա։ Ինքին ինձ իմ ավելի շատ ատում է, քան սիրում է։ Գևորգ։ Ամա։ Մատիզն է եսօր։ Իմ եսօրվա բոլոր դժբախտությունների պատճառը ինձ ձյանը, իրասատի, ամեն ինձ սկսվել իրասատով, շարունակվել ասատով ու մայլ ասասով, ոչ մի բան չի էլ փոխվելու։ Դրա համար ես մի տոքո կասկած չունեմ, որ պիտի բաժանվեմ, ու ես կբաժանվեմ, ուղղակի էլ համբերելու տեղ չկա։ Նայ ոնց է բոլորի դիրարխառնը։ Ասմամ էլ համբերելու տեղ չկա, էլ սպասելու տեղ չկա, էլ կա, ես տեղս է։ Չգիտեմ ինչ ասեմ։ Բան մի ասեմ, ամենը ամեն ինչ լավ կլինի։ Բաժանում ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ կընկնի իր տեղը։ Արա այնպես, ինչպես որ ճիշտ ես համար։ Հիմա մի քիչ հետո կխոսենք, հա՞, Փալես։